Շեֆս տեղը ներկասել պապայի գերեզման։ Արես շեֆիս քենին ես խարպային ես տան մեջ իշ գործունի։ Ու դու հավատում ես, որ ես սա կխմեմ։ Դու այն պարտադիր պիտի խմես։ Իսկ եթե բաց զգամ։ Ոչինչ, ես կհոգամ քո մասին, համել դու ինձ հետ վատ չես կա։ Ես առանց այն էլ լավ եմ, ինչի խմեմ, մանավանդ եթե խմել չգիտեմ։ Մանո, սա ևս մի անգամ ընդգծում է քո համեստությունը, բայց դու խմիր, խմիր, որ դուրս գաս քո գերլարված վիճակից։ Ոնց նկատեցիր։ Քո կենացը, ինչպես նաև խմենք մեր ապագայի համար։ Համոզեցիր։ Ասա որտեղ ես ու ինչ վիճակ է։ Շեֆ ջան, Ֆիլիպը մենակ չի ու այդ արդեն թեմայ է։ Բան հետը։ Քենութ։ Ուղղակի ես դրանց է, ինչ են անում։ Շեֆ ջան, ես չեմ հասկանում, դե երևի… Ասա, մի ամաչի, բարևում եմ։ Դե Շեֆ ջան, հլը բարևին չեն հասել։ Կապ չունի, թե ինչին են հասել կամ ինչին կհասնեն, դու գործն ավարտին պիտի հասցնես։ Ոնց Շեֆ, Քենութ ներկայությամբ։ Քիչ թե շատ ես Քենուս գիտեմ, դա այդտեղ չի մնա։ Հենց Քենիս կհեռանա, գործը ավարտին կհասցնես։ Հասկացի, եթե հնարավորություն լիներ, կասեի տեղափոխի վաղը, բայց վաղը կարող արդեն ուշ լինել, հասկանում ես։ Շեֆ ջան, ջոկած եմ։ Գորյուն, անընդհատ կապի մեջ ես լինում ու ինձ տեղեկացնում ես, թե ինչի ինչոց է եղավ։ Լավ Շեֆ ջան։ Վարդուշ, ես քո քրոջը նե։ Դրա սիրտը, որ մարդ ա ուզում, այն թող ու փախի, սաղ աշխարհին խառնի իրար։ Արա ես ոչ չկարողացա դրան կապել Յուրիկի գլխին, հա։ Եթե հարբեմ, մեղավորը դու ես լինելու։ Ես մեծ սիրով պատասխանատվության կենթարկվեմ։ Բա, ես ի՞նչ թեժա։ Գիշեր է գալու, թեժ է լինելու, բայց միջև է թեժ գիշերվա գալը, ես պտիմ գործը միջև վերջ հասցնեմ։ Ուշ չի, ես կարող եմ տղայիս հետ ազատ զբոսնել։ Ես չեմ ուզում իմ կինն ու տղան այս ժամին փողոց վերում լինեն։ Ես էլ շատ բան չեմ ուզում, կհուշես ում դիմեմ, որ ցանկություններս իրականանա։ Երեխուականները կտարակի, տես մի կորա։ Իսկ քո սիրտն ա խլացել, եթե կարողացար այսօր ինձ հետ այդպես խոսելու, այդպես վարվել։ Ստանում ես չեմ գորում, ընկայի մամար չգորալը շատ դժվարա։ Ես ոս տեսնում ես փորձում եմ այդ դժվարությունը հաղթահարել ու չգորալ, նույն էլ կեզ եմ խնդրում։
դու ինձ ոչինչ մի խնդրի, որովհետև ես քեզ էլ ոչինչ չեմ կարող տալ, հատկապես որ դրանք քեզ համար ձևականություն են։ Հետարի։ Հետ իսկորը, սինչ շուրը լանցերես։ Եմ կա դորը բաց։ Կա դուրը բաց, եթե չես ուզում երեխու մոտ, ես դուրը ջարդեմ, հանգարս չկասկացես, որ կանեմ, ասում եմ դուրը բաց։ Ինչ ես արել, գտել ես Սյուզին ու ձեր երեխային, դրա համար ես սենց հանգիստ։ Գնենք։ Սյուզի է ինչը, դրանքը վտար էի վապշե Հայաստանից, չնայց, արդեն պետի գող լնեմ, աշկիսին կիրավոտով հել է թարել, ներեխում է տարել ամը։ Դե մեղադրի, ում է սպասում, քո կարծիքով։ Նավ էլի կյանքս, ուշ գնալու եմ, ուշ պնտրելու եմ, ցավ գնամներ ուզում են, մենք մեր համար հանգիստ կապրենք։ Այդպես չի կարող լինել, նա քո երեխանը ուշ թե շուտ դու գնալու ես նրա ետևից, ու ճիշտը դա է, որ գնաս, բայց չսպասես, որ ես քո բոլոր արածները հատարհատ ընդունելու եմ։ Դրանքս չնչի էլի հիշողությունիցդ, անի են ամեն ինչը գլխիցդ, ինչ ես քեզ ասել եմ, հնենց էր, որ վիճակս վատ էր ու չէի գիտակցում, ինչ եմ ասում։ Հակառակի պես լավ էլ գիտակցում էիր, շատ լավ հասկանում էիր, ինչ էիր խոսում։ Դրանքս մենք իրոր համար ենք ստեղցված, մենք ընտանիք ունենք ու պտի համ ընգնով պահենք էտ։ Ինչ անեմ, խարն են, գլուխս խարն է, որ ես արև չեմ ճոգում, իմ քայլերի համար չեմ կարում պատասխանատվություն կրեմ, վատ եմ։ Դու ստիպում ես անեմ քայլեր, որոնց կշերը ես չեմ հասկանում։ Դրանքս դու միշտ իմ հետ պտի լինես, իմաց ինչքան եմ վատ բան ասեմ քեզ, հաստատ իրականության հետ կապ չունի։ Սպո, եթե ես քեզ չսիրեի, ես քան չէի դիմանա, կհեռանայի, շատ մեծ սիրով կգնայի երկրից։ Բարև ձեզ, մետ երբեք չի լինի, մետը դաժե հելնս գնասել, մեկա գալու եմ գտնեմ ու էլի դու իմ կիրկն ես ըլնել։ Սրանք էլ երկար ճանապարհ ունեն հասնելու իրար հետ, սկզբից գինի են խմում, մի արդեն պարում են, գորյուն կոնկրետացի ու դրա վերջը տուր։ Ան սատրվի տեղը կայի նորմալ խպեմ էլի, կույշն եմ ասել։ Մենակ ես մնացես, սպասիդ է։ Այդ քու, այդ ես գնում արա։ Մադամ, ես արածի սամար ներողություն չեմ խնդրում, քանի որ դա անկեղծ էր ու սրտանցի։ Դու քեզ սխալ բաներ ես թույլ տալիս։ Միգուցե դա նրանից է, որ դու ես քեզ չափից դուրս ճիշտ պահում, իսկ սիրարված տղամարդիկ խենթ քայլերի սիրահար են։ Ես ուզում եմ գնալ տուն։ Անա, սիրելիս,
Խոճը պտտեղ ինչի, եթե դու տուն ես ուզում, խնդիր չի, ես կես տուն կուղեքցեմ, խնդրեմ. Սուր գնացի կարա, ես ինչ հեղանում պծակ։ Ջան, քենիդ գնում ա։ Դե հա, ես ասեցի, որ պիտի գնամ։ Դավայ, բանարա, գործը տավարտին հասցրու։ Շեֆ ջան, դու ի՞նչ ճիշտ հասկացար, հա, քենիդ գնում ա, բայց մենակ չի գնում։ Ֆիլիպն ա իրան տանում։ Արա դե հա էլի, գեղ են գնում, ուրիշ ուր ունեն, ուր պիտի գնան։ Դավայ, դու հետևների չարժի։ Հա, շեֆ ջան, հետ եմ պատրաստվում անեմ, բայց գործը սպրավա գնաց։ Դավայ, Կորյուն ջան, շարժվի, դավայ, դավայ, Աստված մեզ օգնում է, Աստված մեր կողմից է, դու չես զգում, որ Աստված ավելի նպաստավոր պայմաններ է ստեղծում կոնկրետ քեզ համար։ Հա, որ շեֆ։ Լսի, ինձ բանա պետք, դժբախտ պատահար։ Հեղավ, շեֆ ջան, պարզ է, ամեն ինչ պարզ է։ Ֆիլիպ, Ֆիլիպ, Ֆիլա, որ իմանայի քեզ էլ չեմ տեսնելու, վերջին անգամ մի բոլ կգրկեի, սիրուն խոսքեր կասեի, ուվ, ինչ եմ տրել տարդանում, ով սախ կմնա թող նայել գլուխկովա, որ սա ասել կնալու ենք։ Ես հանդիպել Ֆիլիպ և վերջապես պարզել, թե այդ ինչ ես այդքան երկար հասկացնել տալիս։ Գնես։ Որոշ մարդկանց թվում ա, որ երբ իրանք զանգում են, ես պետք է անպայման պատասխանեմ։ Անկախ նրանից ինձ հարմար է, թե չէ, զբաղված եմ, թե ազատ։ Ես կզարմանայի, որ դու համարձակություն ունենայիր զանգիս պատասխանելու։ Ճեպիրն ինձից առաջ է անցել, և քո համարձակության թևերը կտրել ա։ Չէի կամենա, որ մեր գեղեցիկ օրվա ավարտը այսքան տխուր ստացվեր։ Գեղեցիկ օրվա համար շնորհակալություն, իսկ… իսկ իմ կոպիտ վարմունքի համար կներես։ Քո արձագանքը շատ բնական էր և դա ինձ չզարմացրեց։ Ինձ այդքան լավ ես ճանաչում, թե վայրենու տպավորություն եմ թողել։ Ասում են քո աստծեին չպետք է ոչ լավ խոսքեր շռայել ես, ոչ էլ թերություններդ բարձրաձայն ես։ Դեմքիդ ժպիտ եմ տեսնում, ու դա ինձ հույս է տալիս, որ ես քաղաք կվերադառնամ քո կողմից ներված, ու դրական պատասխանը գրպանս դրած։ Խոսքերը քեզ մոտ միշտ պատրաստ շարված են դարակում։ Ինչու դարակում, այ այստեղ են դրանք։ Այ, կանք ասանք գյուղ, հա, մտմա, որ հետ վերադարնաս, մտքիտ չդնես հանկարծ մնաս, չն այդ համա ասում եմ համել, էլ իշկ կարիքար մնալու, եթե պտի հասներ գյուղ, արա դես,
շեֆիս քենին շատ ավանդապաշտ է, էլի։ Տոշնի սիրունցա, սիրունց էլ այլ է ձևի։ Չի թողում իրան մատով կպնեմ, միջև արսանիքը, սպասի հա, սպասի հա, սպասի հա, սպասի հա, դու իշքան սպասեմ, էդքան սպասել կլնի։ Պլինտուս։ Մի տեսակ գեժերած ես, այդ բալա։ Պլինտուս, չեպ ջոգում ես սենց պտի իլի։ Իսկականից որ կավոր, ինչ ուշկի այեք էլ մեզ իպր չի ճանաչում, էլի, նայմա մեզ ու… Դավ էլ ճանաչում եմ, Ֆրիկ։ Ապրես, ապրես Պլինտուս ճան, դավայ, դավայ, մի երկու բարը լասա, դավայ, Ովա? Կավոր մերսի որ եկել ես։ Մալադեց։ Կավոր գլուխը հանակ բան չի։ Հա, դե գլուխը ճիշտա, բայց դեք միչև վիրահատությունն էլ էր սա ասենց, գեժրած էր։ Եթե դու վրազես, դու կարաս գնաս մենք ես տեղին։ Ես որ ոչ միտեղ չեմ վրազում, դու ինչից վերցրիր, որ ես վրազում։ Չգիտեմ, անդա ժամիս ես նայում։ Այպոլը նայմ եմ, տենամ քանի ռոպեում, քանի բարը ասում, ուզում եմ հասկանամ էլ ինչ է կատարվում հետը։ Ես սրան բժիշկների չուտ եմ հանելու, ոտի լուրջ եմ ասում։ Կավոր քանիս տեղ ես մետ բժիշկերին տես խոսա հետները, տես ինչ են ասում։ Կխոսամ, դուք դարդ մի արեք, կխոսամ, ամեն ինչ լավ կլինի, ամենադժվար պահը արդեն հաղթահարված է, հիմա մնում է, որ Պլինտուսը ավելի սենց ընդանա, ավելի ձիքլի ու մի խոսքով Լիլիկին էլ ավելի սենց պինտ պահի։ Լիլիկը երբ է գալու։ Քիչ հետո կգա։ Արա, պապայի գերեզման, Պլինտուս, դու լրիվ անջատված ես, աղբերները ստեղ, ես ստեղ կանգնաս, դու ասում ես Լիլիկը երբ է գալու։ Այս ատես ինչ եմ գլխիտ բերում։ Ով այս երջանկայի շետակը վրա այս ժամին ճանումը ցայտ աղբեր տնել այս վայրում։ Նայ։ Դե արի անցի այ ոչխար։ Արիստե, շեֆս դժբախտ պատարել ուզում, ես այնքան անեմ, դու ինքդ քո ձեռով գլուխդ ուտես։ Դե արի, արի, ես կես իմա իմ հետևից կբերեմ քաղաք, որ իմանաս թե ով ես դու, ու ասֆալտին կմեխեմ, այ ոչխար։ Այսօր մի վարանի, սեղմենք իրար մի գրկի մեջ, ծանոթանանք այսօր նորից, օրինաբար, ապորինի։ Այսքան կարդ ժամանակում Ֆիլիպին հաջողվեց սիրտը շահել։ Եթե հարբեմ, մեղավորը դու ես լինելու։ Ինքան լարված էի, որ ինքս ինձ թույլ չտվեցի այդ հրաշալի պահերը վայելել։
բոլորը ինքներից պարգևում։ Ինձ սարեցու պես պահեցի։ Չափազանց կոպիտ վարվեցի Ֆիլիպի պես նրբանկատ մարդու հետ։ Ինձ մեղավոր եմ զգում։ Ավելի լավա հիմա իրեն զանգեմ։ Բայց դե հիմա էլ եթե զանգեմ, կմտածի այս աղջիկը խենթա։ Չէ, հիմա Ֆիլիպը երևի արդեն հասել է տուն, քնել է, իսկ ես իր մասին եմ մտածում։ Չէ, ավելի ճիշտ մտածում եմ, թե ինքը իմ մասին ինչ է մտածում։ Հունը այդ երեխն ուրա առ է տարը, ես չեմ ճգում ուրա։ Դու վաբշե դրանից ինչ մեր, դա ոնց պետք այդ երեխու մասին հոգ տանի։ Ժամերով կթողնի անտեր այդ երեխուն, կեթա Վարսավիրանոց ու իրան կդզի կփչի։ Ես էլ դու էլ հասկանում ենք, որ չես կարող չմտածել երեխայի մասին, եթե նա քոնն է։ Սյուզին լավ մարդ չի, ում հետ հնարավոր լիներ լեզու գտնելու հայրություն անել երեխային։ Ես էլ չեմ կարող պահել երեխային, կամ հանուն Սպարտակի կարող եմ զահողության գնել, բայց չգիտեմ այդպես ինչքան կդիմանամ։ Ես էլ քեզ կորցնելուց եմ վախենում, Սպո։ Կորժիկը չզանգեց, պապայի գերեզման կարող է հակառակ պրոցեսն է տեղի ունեցել, կարող է Ֆիլիպն է իրան վարի տվել։ Ջան, այն այնա ես էլ քեզ էի զանգում։ Արա ես դու լսաղ ես այդ դեպիլ, ինձ էլ թված Ֆիլիպն արդեն գլուխդ կերել է։ Շեֆ ջան, այդ ես իրան վարի տվեցի։ Այսինքն Ֆիլիպը էլ չկա, վերջ։ Շեֆ ջան, գնաց գեկավ, տվեց ավտոն ծխեց։ Չէ հասկացա, դու գնացքով էիր Ֆիլիպի հետևից ընկել արա։ Չէ այ Շեֆ ջան, գնացքը ոնց որ աստված ուղարկած լիներ, ես լարվել էի Ֆիլիպի հետևից, եթե լեկավ մտավ գնացքի գծերի վրա, գնացքը լեկավ այդ պայն ու տվեց ծխեց ավտոն։ Այ քեզ մա, այ քեզ ճակատագիր։ Շեֆ ջան, ոչ մեկի մտքով չի անցնի, որ սպանել են, այդ կդիտվի որպես դժբախ պատահար։ Ինչ սպանություն արա, դու դեպիլ չես, չասացին արա գնացքն է խփել ավտոյին։ Հա։ Հա ու բամբալա բուբու, բա էլ ինչ սպանություն։ Դե, Շեֆ… Ինչ, արա, դու այդ Ֆիլիպին մեռած տեսել ես, կու աչկերով։ Շեֆ ջան, ես մենակ տեսա, թե ոնց գնացքը խփեց ավտոյին։ Հա, բայց հարցնում եմ, արա, տեսել ես Ֆիլիպին մեռած։ Չէ։ Հիմա դավայ արա տեմպերով հետս դառնում, տեսնում ես ինչ է այնտեղ կատարվել ու զանգում ես ինձ։ Ոնց ասես Շեֆ ջան։ Արա լսի, եթե դեպքի վայրում մարդ մուր տեղնի հավաքված, շատ չեմ ոտենաս, հեղավ։ Հեղավ, լավ։ Պապ, ինչ որ բան կուզես էլի։ Չէ, չէ, Ռինա ջան, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մեղացում ես էլի այդ էր։ Առանց մեզ ասելու, վերես գնում գնում ես ստուգման, ենելում հետ, Արթուրի հետ։ Հիմա ես չհասկացա, Յուրի, քեզ
ինչն էր ավելի շատ մտահոգում։ Որ ձեզ հետ չեմ գնացել, թե որ Արթուրն է ինձ ուղեկցել։ Այո ջան, ես Արթուրի հանդեպ առաջվա հակակարանքը չունեմ։ Ինձ անհանգստացնում է, որ ես ինձ չեմ ներում, որ քեզ արժանի ուշադրության չեմ արժանացրել։ Յուրի, քո գլխին ինքան խնդիրներ են թափվել, ինքան հարցում ես կարգավորելով, որ ես դրա համար էլ իմ խնդիրներով չեմ ուզում քեզ անհանգստացնել։ Եվ հետո ես շատ վատ եմ զգում, որ չեմ կարողանում քեզ օգնել։ Հեր ջան, մեկը միշտ իմացի, այս աշխարհում դու միշտ ինձ համար առաջին տեղում ես։ Հա, Յուրի, Սպարտակի ու Տանոյի փոխհարաբերությունները ինչ վիճակում են։ Չգիտեմ։ Մենակ լավա, որ իրար կոկոր չեն կրծում։ Այ իմ ու Տանոյի հարաբերություններում լուսավոր կետ չեմ տեսնում։ Մի քայլ առաջ են կանում, 10 քայլ հետ են կանում։ Կրկին կոնֆլիկտ եք ունեցել։ Երանի չէր։ Ես սիրել եմ քեզ միշտ։ Սիրում եմ քեզ։ Հա։ Սիրում եմ քեզ։ Իմ մեջ քնած զգացմունքներ արթնացրիր, մեկ վարկյանում վերհանեցիր այն Անժելին, որին քեզնից քանձից հեռու էի պահում, չհավատալու համար, որ իմ Անժելը կարող էր ինձ հետ վարվել այնպես, ինչպես դու էիր վարվում։ Ոնց է կարպիչը վախեցրել աչքը դեմ։ Ոչինչ, ես քեզ կգտնեմ, ու դու ինձ կպատմես, ու դու ինձ կասես, թե ինչ հանցանք է գործել կարպիչն իմ դեմ։ Ես կայքի կազմողները, սանգեր պտասեն գործի են գնացել, հա, կամ սրանց երեխեքը պտասեն, թե մաման պապան գործի են, այն մարդկանց կողխում ցեխը հանում են, բոլորը նույն բանն են անում, տնավ է։ Չհասկացա, բալանների ընտանիքում պատմությունը կրկնվում է։ Ավելի վաղ բարձրաստիճան պաշտոնյա Յուրի Բալայանի անունը ախմակահարույց պատմության մեջ էր շրջանառվում։ Այսօր արդեն նմանատիպ պատմության հերոսը նրա որդին է, Սպարտակ Բալայանը, ըստ Սուզի Սարյանի, որը քաղաքական գործարար Շավարժ Սարյանի դուստրն է, պնդում է, որ Սպարտակ Բալայանից երեխա է ունեցել, որն այժմ հրաժարվում է երեխային ճանաչել։ Ավելին, բռնություն է գործադրում իր Սուզի Սարյանի նկատմամբ։ Ռենա! Ռենա! Յուրա, ինչ ես բղավում, հաշվի չես առնում, որ պապան կարող է քնած լինել։ Դու ավելի լավ է պապան քնից արթնանա, բայց այս հայտարարությունը չտեսնի։ Ինչ նկատի ունես, ինչ ա եղել Յուրա։ Ինչ պտելնի, արի կարդ արի տես։
զանգի թղուտ, ասա հերիքա ոսկորներս ծամի, հերիքա ոսկորներս աղա, թող գնա իրա սիրույների բերանը կողպի։ Հորինումա, այլանդակը հորինումա։ Սպարտակը զբազմիցս գնացել է, ու երեխուն տեսել է, ինչի մասին է խոսքը։ Նույնիսկ ես ու Էմիլին ենք գնացել։ Դու ավելի վատ, որ այսքանից հետո դա համարձակվում է իրան ատենց պահել, առանց վախնալու հետևանքներից։ Սա լկտիաբար ցանկանում է Սպարտակիս անվան հետ խաղալ, ու ընտանիքը քանդել, վերջ։ Հա, Կորյուն, ասենք աչքներս լույս։ Դա եսի մեր Շևջան։ Հա, արա, տեսար Ֆիլիպին մեռած։ Շևջան, ես իրան ոչ մի ձև չտեսա։ Չկար։ Բա ինչ էր եղել։ Նստել էր գնացքն ու գնացել էր, արա։ Դե Շևջան, այտենց ոնց կարա լինի։ Արա, դե դեպիլ ես, արա, քեզ եմ խոսացնում, չես հասկանում, պարզա, որ այդպես չէր լինի։ Բայց ո՞չ էր անհետանա, չէ։ Ինչ եղավ։ Դե Շևջան, ավտոն կար, բայց հետևի մասը գոյություն չուներ։ Ինքն էլ չկար։ Ոնց, մենակ ավտոյի հետևի մասն ա վնասվել։ Դե Շևջան, հետևի մասը ընդհանրապես գոյություն չուներ, բայց դեմի մասն էլ նորմալ էր։ Արա, կարող ա դա բաբշե չի էլ մեռել։ Չէ, հա Շևջան։ Ինչը չէ, արա, դու չասեցիր նոր քիչ առաջ, որ մեքենայի մենակ հետևի մասն էր վնասվել։ Հա, տեղն էր։ Հա ու դեպիլ, ավտոյի համարները հանել էիր, որ ընկել էիր հետևից։ Հա, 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 Շևջան, հանել էի։ Կարող ա՞ք ես տեսել ա դա, արա։ Դե, Շևջան, ձև չուներ։ Դե լավ, բան արա, ռադդ քաշի գնա այն սիրունիդ մոտ, տես ինչ ես անում, մենք էլ սպասենք լուսը բացվի, տենանք գլխներիս ինչ ա գալիս։ Շա, դավայ։ Եղավ, Շևջան, լավ։ Այդ ու բարով ես եկել, ես էլ քեզ էի սպասում։ Լավ էիր անում, իմ կինը ինձ հայել պտի սպասի, իմ տան դրվածքն է այդպիսին։ Այո, սպասում էի, որ գայր, որ խոսենք։ Կխոսենք, բայց ննջարանում, Վարդու շատ։ Մենք պետք է բաբի հարցը քննարկենք ու հասկանանք։ Վարդուշ, ես գիտեմ ցավոտ տանը, որ խոսակցությունը սրտովդ չի, բայց ուրիշ ճար չունես, մեռնեմ քեզ, պետք է մենք մեր զրույցը ունենանք։ Ֆիլիպ ջան, դու լավ չես, սարի գնանք հիվանդանոց, հա՞։ Ոչ։ Դա ինչը ոչ, երեսիդ գույն չկա, վախից երերի արունը ջուր ա դառել, Ֆիլիպ։ Ես էլ չհասկացա, դե ոնց մեքենան փախցրեցի, հույսս կտրել էի, մահս եկավ աչքիս առաջ։ Գիտես ինչ արա, պատուհանը բացի, մաքուրոթը քեզ կօգնի։ Մի քանի սանտիմետրով դուրս մնացի գնացքի ատամների տակից։ Սա իմ երրորդ ծնունդն էր, Ագնես, Աստված նորից ինձ հետ էր։ Իսկ կարելի է հարցնեմ, Ֆիլիպ ջան, ուղեղդ որտեղ էր, որ ծերության սեր ես խաղում, Ֆիլիպ։ Իմ ու Մանոյի հարաբերությունները ինչ կապ ունեն իմ դեմ կատարված մահափորձի հետ։ Բայց ինչի ես մտածում, որ դա մահափորձ էր, Ֆիլիպ, վերջ դուր, հացի ծաղելի ա ուղակի։ Հա, թող իմ մահը քեզ համար ծիծաղելի լինի, բայց ես կարող էի ողջ չմնալ, որովհետև ես կանգնել եմ կարպիչի տարածքում ու ավելի նրա ոտքն եմ տրորել։ Իսկ նա դա չի սիրում ու չի ներում հանդուգել մարդկանց։ Լավ, ենթադրենք կարպիչն ա ցանկացել քեզ վերացնի, ինչ։ Նա երկու օր առաջ սեղանի շուրջ նստած Յուրիկի ներկայությամբ վեր կացավ դանակը ձեռքին ու պարզ հասկացնել տվեց, որ ինձ վերացնելու է։ Ինչպես, գնացքի տակ գցելով։ Ինչ որ մեկը ընկած էր իմ հետևից,
Ես նրան ճանապարհ էի տալիս, առաջ էի շարժվում, նա այնպես էր քշում, կարծես դժողքից դուրս պրծած լիներ, ես էլի առաջ էի գնում, բայց դա նրան քիչ էր, քիչ! Լավ էլի, Ֆիլիպ, լավ էլի, այդպես որ նայենք այսօր մեր հանրապետությունում 90%-ը վայրենուպես վրա տա քշում, ինչ նշանակում է, ինչ, չես էլ հասկանում ուզածներն ինչ է։ Ես մեկ-մեկ տպավորությունով ոնց որ այս ամբողջ տարածքը իրանցնա քեզ էլ վարձով ինչ-որ բան են տվել, որ յոլա գնաս։ Ես գիտես ինչ եմ մտածում, ասում երևի ինչ-որ հղփացած լակոտ ուրած հարբած հետևից տանգել, դու էլ մտածում ես, որ կարպիչը մարդա վարձել, որ քեզ վերացնի։ Դու կարող ես չհավատալ, քո իրավունքն է, բայց կարպիչը սրա համար պատասխան է տալու։ Ինչևէ, գիտես ինչ, ես քեզ հիվանդանոց եմ տանում։ Ասեցի ոչ, Ագնես, ոչ! Ես հիվանդանոցում անելիքներ չունեմ, ինձ ուրիշ անելիքներ են սպասվում։ Ոչ, մի բղավի, հա? Արթուշ, դու չես հասկանում, որ սա անիմաստ ժամանակի վատնում է։ Ես արդեն խոսել եմ այդ թեմայով Միշիկի հետ, թե առանձին, թե քո ներկայությամբ։ Չէ, երևի դու մոռանում ես, որ բաբին հղի է, ու որ մեր թոռանն է լույս աշխարհ բերելու։ Այդ թոռան ցավն էլ տանեմ, որ լույս աշխարհը գալիս։ Հետո։ Հետո այն, որ որտեղ է գրված, որ մեր բոլոր թորները պետք է աննորմալ պայմաններում մեծանան, որ մենք մեր թորներին պետք է մենք քյուրի կարգավիճակով տեսնենք։ Աղջիկ ջան, բայց դու ինչի չես ուզում հասկանալ, որ այդ աղջիկը մարդ չի ու կյանքում մարդ չի դառնա։ Նա մարդ է ու լավ մարդ է։ Նա մարդ չի ու կյանքում մարդ չի դառնա։ Էլ ո՞նց բացատրեմ քեզ։ Իսկ ես քեզ ուզում եմ ասեմ, որ դու էլի ու էլի մեր տղուն չնվաստացնես։ Չեմ նվաստացնում, աղջիկ ջան, ես անգամ ճիշտ հակառակը, Միշիկիս կողմից եմ խոսում ես, Միշիկս շատ լավն է այդ բոմժի համար։ Լավ, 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 բա ո՞նց է լինելու, հա, դու ո՞նց ես պատկերացնում, Միշիս կյանքը ո՞նց է դասավորվելու, այ տղա, մենք էլի ես մեր թոռաններ էլի հյուրի կարգավիճակով տեսնենք մի քանի ամիսը մեկ, հա։ Չգիտեմ, Արթուշ, չգիտեմ, կմտածեմ մի հնարք գտնեմ, այնպես կանեմ, որ մենք մեր թորանը կվերցնենք, իսկ այդ աղջիկը թող իր ռադը քաշի գնա, որտեղ դա կյանքում իմ Միշիկի համար նորմալ կին չի դառնա։ Պարզա, դու էլի ու էլի անդավաճան ես քո սկզբունքներին մնում, տղա ջան, չէ, ինչի մարդավայել լուծել խնդիրները, եթե կարելի է առևանգել, ուժով վերցնել, ճնշում գործադրել։ Դուստե, հա։ Արյուշ երեկո։